դա Նիկոլի այցն էր Ալբանիա, որը տեղ ա գտել նաև մեր վերնագրում, շատ տրամաբանորեն վերնագրել ենք Եթիմի այցը Ալբանիա, որովհետև կրկին այդ եթիմի կարգավիճակով այդ ձմերուկ ծախող տենց, բայց վատ էլ են, որ գործերը լավ չեն, որ հələ որ այն իրանական ձմերուկներն ա, մարդիկ չեն առնում, թանկ ա, ով տենում ասում է, լավ, էդ ինչ, հորդ, մորդ գները դրել ես վրան, ուզում ես փող առնես վրան, այտենց վիճակ ա իրա մոտ, այն լավ սեզոնի ձմերուկ ծախողներից չէ՞լ են, որ մի քիչ լավ են հագնվում, տենց մեջքները մի քիչ ձիգ ա, իրանք արդեն քաղաքի տղու տենց փոշի ա վրեքները, չէ, էս ոնց գեղցի եթիմ մնացել ա, տենց կա, գնացել ա, մտ իշա ոտնուկ են տվել, սենց նստել ա այդ իշա ոտնուկի վրա, ինչ որ սենց հիացած, սիրահարված հայացքով նայում ա Էրդողանին, հետո ինչ որ մոտենում ա, անբովանդակ բաներ ա խոսում Ալիևի հետ, հետո ասում ա՝ գնանք կոֆե խմենք, այն ասում ա՝ ընկեր, կպի գործերիդ, մի քիչ խառնեմ, հետո մի օր, իրար հետ նշում են շարունակականության կարևորությունը այդ պրոցեսների, որոնք տենց էլ չենք հասկանում, ինչ պրոցեսներ ա, մենք պրոցեսից տեսել ենք մենակ այն, որ ինքը 8 անգամ ասել է, որ պատրաստ է ստորագրի, այն կողմից ասել, ոչ մի բան չեն ասել, կամ լավագույն դեպքում ասել են, որ լավ, կտեսնենք պրոցեսները ոնց կգնան եւ այլն։ Այսինքն, անբովանդակ ինչ որ վիճակ, Մակրոնին գնացել, ասենց ինչ որ փորձում ա տենց բան անի, հարաբերություններ ա ցույց տալիս, էլի, ինչ որ տենց Յանի ինքը տենց բան սաղի հետ լավ ա։ Հա, բանի, էլիտայի հետ բան ունի, ատնաշենի ունի, միջազգային ինչ որ շրջաններում ընդունի, ինչ որ ամոթ, արա, ամոթ, արա։ Ես չգիտեմ, այդ անասուն, արա, գոնե մնար երկրում, նեվիզնոյ դառնար, որ մենակ մարզերով ֆրֆռար ու չառաջացներ այս միջազգային ամոթը, որ էսի բերում ա մեր վրա, որովհետև էսի մի հատ կատաստրոֆա է, ոչ մի բովանդակային բան էս մասով չենք կարող ասել, որովհետև չկա, ինչպես այդպիսին, հա, եւ սրանից մնացել ա մենակ այդ իրա նկարները, որով ինքը տենց ուրախ կիսվում ա, ցույց տալու համար, որ ինքը ռուկապաժատնի ա տարբեր ինչ որ Մակրոնների հետ, սա պետության հաշվին տուրիստ մի հատ, տուրիստ, որը որ են լինում ա, չէ՞, որ ինչ որ տենց խորը գեղացի, էլի, գյուղացի, չէ, կամ խորը գյուղում ապրող մի մարդ, մեկ էլ կոմանդիրովկայի հնարավորություն ա ստանում, սենց ին իրա Ոնց մա սաղ վայելի։ Հա, այ որ հագնվում ա բան, գնում ա տենց, որ ինքը, ապա Եվրոպա եմ գնում, այ տենց տրամադրությամբ ինքը գնացել ա Ալբանիա, սուվենիրներ ա երևի առել, ուրիշ ինչ պիտի աներ, մի խոսքով։ Ինքն անդեից սուվենիրներ։ Դե հա, բերեմ աստեղ, ասենք, բաժանում, հա, չգիտեմ։ Չէ, вообще իրականում բացի երկու նկարից, այսինքն այդ երկու նկարը ամբողջությամբ նկարագրում էր իրավիճակը, էլի։ Այսինքն ինքը այնտեղ գնացել էր Էրդողանին գցնելու։ Աչքերով կոշիկ էր լիզում, չտեսար այդ բանին, սենց այն որ սենց տեսք է էնել Էրդողանը սենց վերևից, ու մյուս օրը ես չհասկացա, ելավ տարական բան չի ջոգում ինքը, ասենք օրինակ, երբ որ Ալիևը նստում է դիվանին ու նստում է այն կեցվածքով, նենց է չի որ ինքը, մի հատ որ դնում ես Ալիևին ու իրան իրար կողք, ֆիզիկական վիճակով որ նայում ես, ասենք ինքը այն փնթին է, Ալիևը բոյով ինչ որ մարդ, որը հաղթել է ու գլուխն է սենց։ Սենց գնացեք կուչա եկել են գարշոկի վրա դեմի դրած։ Սենց նայում ես, ես չես հասկանում ինչ ա ուզում։ Իսկ այդ երկու նկարով կարելի է դա Ալբանիա այցը ամբողջությամբ նկարագրել։ Իսկ այդ Մակրոնենց հետի այդ իբր ցուցադրական սիլիբիլին ես վստահ եմ, որ ի դեպ Մակրոնը Ալիևի հետ էլ էր, չէ՞, նույն ձևի սիլիբիլի արել։ Դե, սաղ հետ էլ անում, էլի։